Հարգելի գործընկերներ, դուք գիտեք, որ նախկինում մենք արտահայտել ենք տեսակետներ համադրական փոփոխությունների վերաբերյալ, բայց եւ 44-օրյա պատերազմը ինքը կարծես նոր խթան տվեց համադրական փոփոխությունների հետ կապված հարցին եւ հարցեր բարձրացրեց, թե ինչքանով է կառավարման անհամակարգը, որը մենք ունենք, համապատասխան մեր երկրում առկա մարտահրավերներին։ Իհարկե, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այս առումով նախկինում արտահայտել էր դիրքորոշում, բայց մենք նաև հաշվի առնելով մեր ծրագրի նախաբանում առկա այն դրույթները, որ մեր խնդիրն է ընդհանուր առմամբ ավելի ուշադիր լինել քաղաքական հանրային շրջանակներից հնչող տարբեր առաջարկներից, մենք ծրագրում համադրական փոփոխությունների թեման ձևակերպել ենք որպես բաց քննարկման հնարավորություն։ Ես ինչ նկատի ունեմ, շատ է խոսվում այն մասին, թե արդյոք մենք պետք է փոխենք երկրում կառավարման համակարգ, թե մենք պիտի չփոխենք կառավարման համակարգը, այլ պետք է կառավարման համակարգի որոշակի բարեփոխումների ճանապարհով գնանք, մենք ծրագրում որևէ կանխավարկած չենք դրել։ Եվ մեր կանխավարկածն այն է, որ մենք պետք է քաղաքական հանրային տարբեր շրջանակների հետ ունենանք քննարկումներ, եւ իհարկե այստեղ շատ կարեւոր է լինելու իշխող քաղաքական ուժի դիրքորոշումը որպես ժողովրդի վստահության քվեն ստացած քաղաքական ուժ, բայց նաեւ պիտի ասեմ, որ իշխող քաղաքական ուժի դիրքորոշումը միակ գործոնը չպիտի լինի, որը ազդի այս որոշման վրա։ Այն որ համադրական կառուցակարգերի մեջ մենք ունենք խնդիրներ, մենք ականատես եղանք նաև վերջին 7-8 ամիսների ընթացքում, ես ուզում եմ ամենապարզ եւ ակնհայտ օրինակը բերել, երբ որ ըստ էության երկրում առկա էր ռազմական հեղաշրջման վտանգ, ըստ էության այդ իրավիճակը կարգավորելու, կարգաբերելու համար ավելի քան 1 ամիս ժամանակ պահանջվեց, իսկ այդ ընթացքում թե ինչ տեղի ունեցավ եւ ինչ տեղի չունեցավ եւ որը հետագայում ինչպես ազդեց մեր երկրի անվտանգային համակարգի միջավայրի վրա, ցավոք սրտի մենք դա տեսանք արդեն մայիս ամսվա ընթացքում։ Ես կարծում եմ, որ սա այդ իրավիճակը եւ այդ իրավիճակը ռազմական դրության պայմաններում արագ կարգաբերելու հնարավորությունների բացակայությունը այն ակնհայտ պրոբլեմն է, որ կա մեր համադրական կարգավորումներում, բայց նշանակում է սա արդյոք, որ մենք ընդհանուր առմամբ պիտի գնանք կառավարման համակարգի փոփոխության, թե չի նշանակում դա, այդ հարցի պատասխանը երևի մեզ պետք է գտնել ավելի մանրամասն քննարկումների միջոցով եւ քննարկումների տիրույթում, եւ պետք է ասել, որ այստեղ մենք պետք է պատրաստ լինենք, որ հանրային կոնսենսուս չի ձևավորվելու եւ լինելու են ամենատարբեր կարծիքներ, եւ մենք պետք է կարողանանք գնալ ամենառացիոնալ լուծումներին։ Մենք խնդիր ունենք նաեւ, շատ կարեւոր հանձնառություն ունենք Հայաստանի Հանրապետությունում արդարություն եւ արդարադատություն, ինստիտուցիոնալ անառարկելի արդարություն եւ արդարադատություն հաստատելու առումով, եւ մենք պիտի շարունակաբար եւ հետեւողական շարունակենք այս ճանապարհը, ընդ որում ես կարծում եմ, իհարկե շատ հարցեր լուծելու համար բավականին արդյունավետ գործիք կարող է լինել համադրական փոփոխությունները, բայց ես չեմ կարծում, թե մենք պիտի սպասենք որևէ օր, որևէ ժամ դատաիրավական համակարգի բարեփոխումներին, եւ հետեւաբար դա մեր անելիքն է այսօր և կարճաժամկետ, և միջնաժամկետ, և երկարաժամկետ։ Ես ուզում եմ էլի ընդգծել, որն է մեր նպատակադրումը դատաիրավական համակարգի փոփոխություններում։ Մեր կարևոր նպատակադրումը հետևյալն է, որ ի վերջո Հայաստանի Հանրապետությունում ձևավորվի դատական վճիռների և որոշումների նկատմամբ
հանրային վստահություն, որովհետև ցավոք սրտի մենք այդտեղ խնդիր ունենք եւ մեր նպատակադրումը հետեւյալն է, որ երբ որ դատարանը որևէ դատարան որևէ որոշում է կայացնում, ոչ թե հանրային քննարկումը լինի, այն թե այս ինչպես եղավ, ոնց եղավ, ամենատարբեր տեսություններ կառուցվեն այդ իրականության շուրջ, այլ լինի հստակ պարզապես դիրքավորում հետևյալ տրամաբանության, որ դատանը որոշել է, որոշումը ուժի մեջ է մտել եւ հետեւաբար մենք այն պետք է ընդունենք ի գիտություն եւ ընդունենք այդ որոշման եւ որոշումների անառարկելիությունը, իհարկե այն փուլում, երբ որ դրանք այլևս դառնում են անառարկելի։ Ես նկատի ունեմ, որ մենք մեր նպատակադրումը պետք է լինի, որ բոլորը հանրության բոլոր շերտերը ի վերջո վստահության պտոգորվեն դատական որոշումների նկատմամբ։